Ինչպես ցանկացած իրեն հարգող քաղաք, Քվենտին Տարանտինոն սիրում է ստել որպեսի մարդկանց ավելի դեմք, երևա քան նա իրականում կա։ Այ հիշեք, ինչ գիտեք Տարանտինոյի մասին։ Փողոցում մեծացած, կինովարձույթում ապրած, նայել է աշխարհի բոլոր ֆիլմերը, իսկ նրա առաջին ֆիլմը եղել է Գազազատ Չնել։ Դե, համարյա, Քվենտինն ամբողջ ջուրով պահպանում է խուլիգանի վարկանիշ։ Հակցնում է, որ սովորել է վճարովի դպրոցում, խաղացել է սիրողական թատրոնում և հասցրել է Երևան հեռուստատեսություն։ Ոսկե աղջիկներ հեռուստասերիալում նա նկարահանվել է որպես հարսանեկան Էլվիս, ահա նա, և ինչպես երկու անգամ նա գրեթե դարձել է ռեժիսոր։ Այդ երկու անհաջող փորձերից ստացված ֆիլմերից գրեթե ոչինչ չի մնաց։ Այդ ամենից հետո նոր եղել են Գազազատ Չնել և քրեական ընթերցանություն։ Որի սցենարի համար Քվենտինը 95 թվականին ստացել է իր առաջին Օսկար։ Հետո ընթացքում նա նկարեց շտապ օգնության ամենահարինոցերը, ընկերացավ Ջորջ Կլունիի հետ և նկարահանվեց Մայրամուտից արևածակ ֆիլմը։ Աստղայինը Քվենտինին տարավ առաջին Օսկարից հետո և նա նկարեց Սպանել Բիլին ֆիլմը։ Նա նույնիսկ ուզում էր նկարանել ֆիլմ մեծահասակների համար Ումա Թուրմանի ոտնաթաթերի մասին, բայց մեզ բախտը ժպտաց և նա դրա փոխարեն համոզեց Բրեդ Պիտին ու նկարանեց Տխրահրճակ ապօրինածինները կամ Ներողություն արտահայտությանս համար ապաշենով բջերը ֆիլմը։ Այնուհետև Լեոնարդո Դիկաբրիոյին նորից թողեց առանց Օսկարի, նկարահանելով Ջանգո ազատագրվածը։ Դեկտեմբերի 25-ին տեղի ունեցավ անտանելի ութիակը ֆիլմի պրեմիերը։ Քվենտինը խոստացել է 60 տարեկանում թողնել ֆիլմ արտադրությունը և զբաղվել ստեղծագրությամբ։ Դա նշանակում է, որ մեզ մնացել է ընդամենը 8 տարի լավագույն ռեժիսորներից մեկի հետ, կամ ընդամենը 8 տարի միշտ լավագույն ստեղծագրի հայտնվել։ Ժամանակը ցույց կտա։ Իսկ հիմա տեսնենք, թե պատահական 8 անցորդներից քանիսն են տեղյակ Քվենտինից և ինչքանով։ 8-8-8 Բարև ձեզ, ինչպես է այս մարդու անունը? Չգիտեմ։ Ծանոթը, բայց անունը չգիտեմ։ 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 Չեմ տեսը Քվենտին Տարանտինո։ Ռեյցի Տարանտի։ Ինչ արեցիր? Ռեյցի Տարանտի։ Տարանտինո։ Չէ։ Չգիտեմ, գիտեմ, ուղղակի չեմ կարա հիշեմ։ Մի րոպե։ Սեմյուել Էլ Ջեքսոն։ Սամուել Ջեքսոն։ Ուզում եմ հիշեմ։ Սամուել Ջեքսոն։ Ամենը չեմ հիշում։ Ես գիտեմ իրան։ Ես ձեզ եմ մեջը տերում։ Տրավոլտա։ Ահա։ Բանը։ Փեյսոյ դերասանը։ Տրավոլտան։ Տրավոլտան, Ջոն Տրավոլտա։ Ջոն Տրավոլտա։ Տրավոլտա։ Էլի դերասանը։ Դերասան չի, դերասանուհի է։ Էլի չի իրը։ Չեմ եկա, չեմ կարում։ Սենց ռուսական խոմբել կա։ Ումա Թուրմանը, չի։ Ումա Թուրման։ Ումա Թուրման։ Հա, Ումա Թուրման։ Ումա Թուրման։ Ումա Թուրման։ Լավ էլ գիտեք, հետո էլ ասմուկ չի։ Իրան մոտիկից ենք ճանաչում։ Չեմ տեսել։ Չգիտեմ։ Չէ, երևի ինձ մոտիկի ցույց չի տակ։ Կրիմինալնե չի, վա։ Որը հիշեցի։ Կրիմինալներ չսիվ։ Pulp Fiction։ Կրիմինալներ չսիվ։ Կրիմինալներ չսիվ։ Սպանել հաստատ չի սպանի։ Ինչ են անում։ Սպանում են ես։ Կրակոցն է սկսում։ Կրակոց է։ Ստեղ սկսում են իրար սպանել։ Չեմ կարծում, որ սկսպանեն իրար։ Բաստան սպանում են։ Բաստան։ Հա, բան, այ գիտեմ։ Չինական ֆիլմը։ Կարալն է դա։ Սպանել Բիլին։ Ուբից Բիլը։ Kill Bill։ Այս Ուբից Բիլը է դա, չի։ Ուբից Բիլը։ Ինչ։ Ուբից Բիլը։ Ուբից Բիլ։ Չեք sense դժվար ֆիլմեր ընտրել։ Ա, չէ։ Խառը խփոցիները ինչ էր ձիերով բանով։ Մոտավորապես չգիտեմ։ Այդ ռաբնա, որին ստրկությունից ազատում են, ինքը սկսում է իր մուրը հանել։ Շնորհակալություն, դուք բոլոր հարցերին պատասխանեցիք։ Ապրի, լատինատար պերսոնաժ, վերջի ժն, ոչ թե գ, այլ ժ։ Եթե ձեզ դուր եկավ մեր հաղորդումը, լայք դրեք և կոմենտներում իմ օրինակով գրեք ձեր ընկերների անունների առաջին տարերով այն պերսոնաժի անունը, որի մասին ուզում եք խոսենք հաջորդ անգամ։ Նաև կարող եք մուտ գործելուց հետո գնահատել ձեր տեսած ֆիլմերը և թողնել մեկնաբանություններ։Ձեզ կարող եմ մի քանի հարց տալ ֆիլմերի հետ կապված։ Ես ճիշտն ասած ինքս նոր ասացի, որ ես զրուցում եմ մարդկանց հետ Աստվածաշնչի մասին, որտեղ խորությամբ ուսումնասիրով համոզվել եմ, որ Աստծո կառավարությունը Հիսուս Քրիստոսի գլխավորությամբ շուտով ղեկավարելու է մեր մոլորակը։ Հիմա բոցավառված այդ պատերազմներից, մենք էլ հիմա մեր ազգն էլա չէ, հիմա շատ անհանգիստ վիճակում, որ կարող է ստեղ էլ պատերազմ լինի։
Իսկ Բիբլիայում գրված է, որ պատերազմներին վերջադնելու մեր ստեղծիչը Եհովան ինքը իր որդու նշանակել է թագավոր, որ բոլոր մարդկային խնդիրները վերջացնի, բայց իհարկե կվայելեն այդ դրախտային կյանքը նրանք, ովքեր արդեն այսօր կնախընտրեն Աստծո կամքով ապրել։ Դրա համար էլ պետք է ուսումնասիրել Աստվածաշունչ։ Այ հենց այդ պատճառով ես իմ հիմնական ժամանակը նվիրում եմ Աստվածաշունչ ուսումնասիրելուն, մարդկանց հետ զրուցելուն։